Հետագա քայլերը մեր աշխատելու հնարավորությունը որպեսզի տեսնենք մի փարոս ներողություն մի փարոս տեսնելու մի տեղ որ որոշակի ժամանակահատված հետո հնարավորությունա տրվելու եւ ի վերջո մեր ոլորտը այն ոլորտը որ չի կարելի համեմատել աշխարհի ոչ մի պետության հետ ոչ մի պետությունում դհոլ զուռնով 200 հոգով հարսանի չեն անում զինվոր չեն ճանապարհում ու ոչ մի ոլորտ այսքան փոխկապացված Եվ տնտեսապես ոչ մի բան չունեն։ Ուղղակի առաջարկում եմ հարցը բերել քննարկման դաշտ, որպեսզի կարողանան քննարկումների միջոցով գտնել լուծում, որով որ կարողանան մեր հետագա աշխատանքը որոշակի շունչ տալ տնտեսությանը, որովհետև սրա հետ եւ գյուղատնտեսություն եւ տասնյակ հարյուրի հաստոք ոլորտներ կան, ովքեր որ ուղղակի կապ ունեն։ Եվ ինչու՞ չէ նաեւ մեր լրագրողները նույնպես կապ ունեն այս ոլորտի հետ։ Դուք եք օգնեք մեզ այն լրատվական այդ մնացած ամեն ինչը նյուանսները թողում եք մի կողմ։ Դուք եք օգնել մեզ, որ սա հավաք չի, սա խնդրակ կա աջակցությանը։ Մեզ շատ էլի պարետատանը, որպեսզի կարողանանք մեր աջակցությունը, որովհետև մենք ավելի ներքին նյուանսներ կա, ավելի տեղյակ ենք, քննարկման դաշտ վերենք այս խնդիրը։ Դուք ինչպես եք պատրաստ։ Ես այս ոլորտում հանդիսավոր եմ, ունեմ ավտո վարձույթ, մի քանի ֆրոնտով այս հարցը, այս խնդիրը իմ կողմը։ Ենթադրենք արտակարգ դրությունը եւ արգելված եմ քննարկումների դաշտ վերելուց։ Բայց արգելվածա ներողություն Ավասարյան ջան, քննարկման դաշտ վերելուց կարծում եմ տեղին չէ ձեր այդ քննարկելը։ Մեր խնդրանքը աջակցությունը կառավարությանը ինչպես եք պատրաստ։ Քննարկումներից հետո խնդրեմ, քննարկումներից հետո ուրեմն ամեն հարցում լինում է հանրային քննարկումներ։ Այսինքն կառավարությունից եւ խորհրդանից մարդիկ գալիս են եւ հանրային քննարկումների արդյունքներում կատարում են որոշումներ։ Հիմա թող գոնե մի անգամ հանրային քննարկում լինի, գոնե այս ոլորտի մասնակիցների հետ մի հատ քննարկեն, հասկանան խոսքը բոլոր աշխատակազմերի եւ ռեստորանատերերի մասին է։ Մի հատ ազգային ժողովում հանրային քննարկման արդյունքում մենք էլ հասկանանք, միչեւ երբ է մեր ոլորտը մեր գործը փակ մնալու, որպեսի մարդիկ ասենք հասկանան իրանց հետագա անելիքը։ Այս անորոշության դեմ է, թե չէ մենք ասենք տենց ինչ որ հիմա ոչ ցուցարարի կարգավիճակում ենք, ոչ էլ չգիտեմ, ուղղակի եթե կա ոլորտից մի հոգի պատասխանատու կառավարությունից իշնի, մեզի կոնկրետ ասենք ժամանակ ասի, որ այսինչ ժամանակում մենք խոսքը ձեզ կտան գրավոր կամ բանավոր պատասխան, մենք հանգիստ թողենք գնանք, ասենք մեզ հետաքրիա երբ են բացվելու ռեստորանները, երբ ենք մենք սկսելու աշխատել։ Ռեստորանները որոշակի չափով արդեն բացված չեն, չի՞ թե լատրվում արդյոք մարդկանց մուտքը ռեստորանը։ Արգելիս 20 հոգու իրավունքով, ուրեմն հանդիսության սրահները, դա նույնիսկ աշենք է իրավօթափողության ծախսերը չի կարողանալ եւ բնականաբար ոչ մի սեփական ատել ինքը արդեն ավելի լավ է փակ մնա, քան թե բացվի եւ այդտեղից արդեն ինքը որտեվ ռեստորանը ինքը շահույթ հետապնդող օբյեկտ է, այսինքն այդտեղ եթե շահ չկա բնականաբար սեփական ատելը ինքը չի բացի։ Հիմա դուք ուղղակի պահանջում եք, որպեսզի կառավարությունից որևէ մեկը գա, ձեզ հետ զրուցի, հասկանա երբ է բացվելու, երբ է հնարավոր աշխատել։ Թեկուզ հենց հիմա պատասխանը չտան, ինչ որ ժամանակ ասեն, որ տվյալ ասենք ժամանակահատվում իրանք էլ կքնեն այդ հարցերը եւ ամենից կարճ ասենք խոսքի բան։ Դուք չեք։ Բարձր, մեկ րոպե դադարացեք եք, իհարկե։ Հավատարմ եմ, մենք
Երկու կտակ ծրուցեն վերջացեք հետո կասեմ։ Մարտակոսի խորհրդականը 3 հոգի պատրաստան թողնի եւ ձեր առաջարկները ձեր դիմումները լսեն։ 3 հոգի պատրաստը մնացածը բոլորը ստեղից գնում են։ Եթե 1 րոպե, եթե կներեք հոգնաբերեն։ Ես ասել վերջացնեմ ոստիկանությունը իր հայտարարությունը։ Եթե դրանից հետո մենք ձեզ ժամանակ տվել ենք, որևիցե մեկը կմնա ստեղ, որ մենք դա կդիտարկենք որպես հավաք եւ վերման կենթարկեն ոստիկանության բաժին։ Հիմա 5 րոպե ձեզ ժամանակ ենք տալիս, 3 հոգի որ կա, փոփ առանց դանա, մնացածը այստեղ։ Պարոն Խոբինյանի, առանձնանք մի հատ որոշ ենք։ Մենք ձեզ դիմենք։ 5 րոպե ժամանակ ձեզ դեպի ոստիկանությունը ներկայացնենք։ Ժողովուրդ առաջարկում են 3 հոգի Բարձրանան եւ կառավարության հետ արեք որոշում կայացնեմ, համաձայն են բոլորը։ Այդ պայմանով խնդրում եմ բոլորը ձեր գործերով։ Առաջին բաժնի մաքրեք տարածքը։ Ժողովուրդ, 3 հոգին ուզում եմ ավելի կոնկրետ ասեմ, 3 հոգին չի գնում ընդհանուր որոշումները կայացնել։ Որոշողը թո ժողովուրդը։ Եվ ես մեկ եմ պաշտպանական։ Ես նագավառին հաջորդի մարտին երբ որ հարցը դարձավ քննարկման դաշտում, նարկման սեղանին դրվեց, այդ ժամանակ եւ մատուցողները իրենց հոգսերը կորոշեն, եւ ռեստորանի տերերը, եւ երաժիշտները, եւ նրանք, ովքեր ուղղակի կապ ունեն այս որոշումի հետ։ Ժողովուրդ, խնդրում եմ հեռավորությունը էլի պաշտպանել։ Ում դուրը թակելա բնականաբար։ Արգելի քաղաքացին սոցիալական հեռավորություն չի պահպանում։ Արգելի քաղաքացին նորից են կրկնում։ Ոստիկանները ստիպած կան կողմնակցել։ Որոշեցի, թե երեքը մնան այստեղ, բայց ոստիկանության աշխատակիցները հերավարում են։ Արգելի լրագրողներ, սոցիալական հերավորություն։ Ես եմ, դու ես։ Շորակ։ Ժորժյան, ի՞նչ ասում եք։ Բացի լավ խոսալը, ես երեք խորհրդանում եմ հարցը ներկայացնել։ Երեք եթե չքնարկենք եղբայր, քանի որ ժամանակի մեջ տեղավորվենք, ով ենք դուք, մենք դառնում ենք։ Ես նախընտրում եմ Վարդանը։ Բարի, Վարդան, համադաներից։ Երրորդ, չգիտեմ, մատուցողներից, եթե ցանկություն կա, թող մեկը մոտիկանա, որ վաղը միսօր չասեն, գիտեք, ինչ կա, այս խնդիր եղավ, իրանք իրանք։ Լավ, արեք մի հատ։ Գնացի։ Արի, մնացածը, արդեն ինչ ես ասում։ Այդ բառը ինքն է։ Ուրեմն,